Ուզինը ղավ եք ես Սեգե վանոն ճանալից ես մոգիտխով, վիզգան Մուրա դանկեպարից ես գան Հանա շիվով գալաց Մուրա դա մեկովրով ատ, կացոր կացոր միշտուս Ուշին վեղավ եք ես Մերը վեղար մողետիտ այրոպորդի խո դաբոմբ ես Իգայ, խո մաշին այրոպորդ չիմ, սաղամոս ու դաբոմբ ես Սեք ակ մեղովատքով սուլ սարգզավոս Մերցխալի բարադա վար մի խեպա Չոյու հայցիս նա Երգատ մեր ալին Նուխար ճապի դո պատարեյա, ստամչիր դեմ ամեն, մեզ ադամ դեն ուղա պատարեյա
Come. Arceli, Arceli, mia te tuton gamodi shentan, Arceli, mia te tuton gamodi shentan, jagada vandio. Justa sasando sagitare na hamangi. Rafa Tari Gazi. Rodan tardeo, mi abkhazlat var mogla, me mogla.
Что вы ищете? Где находится сейчас этот? Где наши? Где они? Հաշյա ու պիչո, վերախուս մեր մեջ է։ Արմին դա արա։ Բարադավար, մերտխալի բարադավար մի պասուխ է։ Իսե բևրի կոնտրաժուրիտ մետիս։ Կոնտրաժուրի։ Նուր ապսիս ամախար։ No, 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 Ата, дихара, да, эти лапы, дихаша, гирмов, да, что?